Շնորհակալություն, հարց ուղղում եմ ներքին գործերի նախարար տիկին Արփինե Սարգսյանին։ Տիկին Սարգսյան, ոստիկանության Գորիսի դիմացի ճանապարհը Նարեկացի փողոցը վերածվել պահպանվող հատուկ տարածքի, որովհետև Գորիսի բաժինը կարելի ասել պահպանվող տարածք չունեն եւ ամբողջ վթարված տրանսպորտային միջոցները, հանցագործությունների գործիք կամ առարկա հանդիսացող տրանսպորտային միջոցները իրենց ամեն ինչով տեղակայված են այդ փողոցի վրա, որը մեծ փողոց չէ, երկկողմանի փոքր փողոց է, ինչն էլ առաջացրել է մեր բնակիչների դժգոհությունը եւ օրվա որոշակի ժամերին այդ մասով երթևեկությունը ամբողջությամբ պարալիզացվում է։ Ինչ որ մի բան ձեռնարկվում է այս ուղղությամբ, նոր պահպանվող տարածք կամ ապացույցների պահպանման նոր ինչ որ մեխանիզմ գործարկելու համար, խնդրում եմ պարզաբանեք։ Հարցին կպատասխանի ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը։ Շնորհակալություն հարցադրման համար, պարոն Խաչատրյան։ Այո, համերգային ոստիկանության Գորիսի բաժնի մասով նմանատիպ խնդիր ունենք արձանագրված։ Գիտեք նաև, որ որոշ բաժինների դեպքում ևս նմանատիպ խնդիր կա, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հատուկ պահպանվող տարածքներ ոչ բոլոր բաժիններն են, որ իրենց կից ունեն։ Ներկա դրությամբ արդեն իսկ քննարկել ենք համայնքապետարանի հետ հարցը, արդեն ներքին գործերի նախարարությանը կա հատկացված 3000 քառակուսի մետր տարածք, որի շրջանակներում ներկա պահին շինարարական որոշակի աշխատանքներ են պլանավորված եւ նաև անվտանգային որոշակի միջոցառումներ ունենք իրականացնելու։ Զուտ եղանակային պայմանները նկատի ունենալով չենք հասցնում դեռևս ավարտին հասցնել, բայց առաջիկայում ամբողջովին վերազինված նոր տուգանային հրապարակ կունենան Գորիսի բաժնի համար եւ ներկայում բաժնի տարածքում գտնվող ձեր մատնանշած փողոցում 63 տրանսպորտային միջոցները բնականաբար կտեղափոխվեն արդեն տվյալ տարածք, բայց գլոբալ առումով նշեմ, որ մենք իրականացրել ենք արդեն իսկ շուկայի ուսումնասիրություն, որպեսզի ոչ թե տեղական ինքնակառավարման մարմինների կամ պետական մարմինների միջոցով կազմակերպենք պահպանությունը, այլ մասնավոր պահնորդական գործունեություն իրականացնող կազմակերպություններին պատվիրակենք այս ծառայությունների իրականացումը, ընդ որում ոչ թե զուտ յուրաքանչյուր բաժնին կից պրոցեսը կազմակերպենք, այլ ավելի կենտրոնացված մարզային մակարդակում մեզ անհրաժեշտ քառակուսի մետրով տարածք ունենանք, տանք անվտանգային ստանդարտներ եւ մրցութային ձևաչափով ծառայությունները մատուցվեն։ Կարծում եմ այս տարվա կտրվածքով կամփոփենք նաև այս ռազմավարական մեր մոտեցումները եւ փուլ-փուլ կլուծենք բոլոր բաժինների խնդիրները։ Արձագանք։ Շնորհակալություն պատասխանից, ինչպես հասկացա, կարող է այս տարի արդեն այդ հարցը լուծված լինի, այո, եւ ճանապարհը ազատվի։ Շնորհակալություն։ Այո, միանշանակ, պարոն Խաչատրյան, Գորիսի բաժնի մասով հարցը այս տարի կլուծենք եւ մեր քաղաքացիներին հավելյալ անհարմարություններ չենք պատճառի։ Շնորհակալություն։